Նաձուր, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն նախարար, Արեն Մկրտչյան, համեցեք։ Շնորհակալ եմ, հարցս ուղղում եմ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար պարոն Սանուսյանին։ Պարոն նախարար, վերջին ժամերին հատկապես փոքր աղմուկ կա ժողովրդավարական արժեքների իբր ոտնահարման մասին, և ես ձեզ մի քանի հարց ունեմ։ Ալավերդի համայնքի ավականու 14 անդամ, օգտվելով Հայաստանի Հանրապետության տեղական ինքնակառավարման մասին օրենքի 68-րդ հոդվածի 4-րդ մասի դրույթներից, սույն թվականի դեկտեմբերի 5-ին ժամը 10-ին, նախաձեռնել է համայնքի ղեկավարին անվստահություն հայտնելու նիստ։ Նույն օրը առավոտյան ժամը 8-ին, ապրելու երկիր խմբակցության կողմից ընտրված համայնքապետը, Ալավերդու համայնքապետարանի դիմաց հրավիրել է հանրահավաք և հանրահավաքի մասնակիցներին հնցածս հրավիրել է ներս։ Նաև փակ են եղել մուտքերը և ելքերը համայնքապետարանի։ Հիմա հարց, ժողովրդավարություն է սա թե ոչ, փորձել խոչընդոտել անվստահության քվեարկություն պատրաստվել իրացնող ավականների մուտքը համայնքապետարան։ Երկրորդը, մենք ֆրակցիան հայտարարություն է տարածել, որ կիրառվել է մասսայական վարչական ռեսուրս մանկապարտեզների, բուժամբուլատորիաների, մշակույթի տների, մարզադպրոցների տնօրեններին հրահանգված եղել աշխատակազմերով ներկա լինել հանրահավաքին։ Սա ժողովրդավարություն է թե ոչ։ Նիստերի դահլիճի դուռը ժամը 10-ին կողպած է եղել, երբ որ ժամը ֆիքսվում է օրենքով, այսինքն եթե քվեարկությունը փակ լինելու պատճառով կայանար 10-20-ին, հիմա էլ կթմկարեին, որ դա ապօրինի է։ Կողպած դուռը ժողովրդավարություն է թե ոչ։ Նիստերի դահլիճում քվեատուպ, քվեախցիկ, քվեաթերթիկներ չեն եղել, աշխատակազմից աշխատողներ չեն եղել, որոնք պետք է ապահովեին բնականոն ընթացքը, եղել են հանրահավաքի ավարտումը, ևս 10 վայրկյան, եղել են համայնքապետարանի արխիվում հանրահավաքի։ Սա ժողովրդավարություն է թե ոչ, և վերջին և ամենակարևորը, համայնքի ղեկավար և այդ կուսակցության մի քանի անդամներ քվեարկության պրոցեսի ընթացքում ներխուժել են նիստերի դահլիճ, շրջել քվեատուպը, դուրս թափել քվեաթերթիկները, և 12 քվեարկված քվեաթերթիկ տեղում դարձել է անվավեր։ Ձեր դիտարկումն եմ ուզում լսել, այս թվարկած այս ամբողջ պրոցեսը, ինչ որ նկարագրեցի, ժողովրդավարություն է թե ոչ։ Արդյունք պատասխանի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանուսյանը։ Քրեական գործի տարեր միանշանակ կան էլ ընտրական պրոցեսը տապալելու, բայց… Շնորհակալություն հարցի համար, կարճ կարող եմ հետևյալը ձևակերպել, երեք Ալավերդիում բախվել էին ժողովրդավարությունը և զորբայությունը, հաղթեց օրենքը։ Այնինչ Ալավերդիում երեք տեղի ունեցել, ամբողջովին օրինական է, այ հատկապես այս տարելիչում, առողջություն այդքան էլ ճիշտ, այս դահլիճում ընդունված օրենքներին համահունչ մեր թիմ օրենքի բոլոր կետերը պահպանված են, որևէ կետ չի խախտվել, այնտեղ դրսում թե շենքում դռների փակ կամ բաց լինելու, խոչընդոտելու, նաև քվեատուպը շուրտալու եւ այլնի հետ կապված, եթե կան իրավական կամ այլ գնահատականներ, կարծում եմ համապատասխան մարմինները կտան, բայց առիթից օգտվելով իմ շնորհակալությունը պետք է հայտնեմ ոստիկանությանը, որ կարողացավ տվյալ իրավիճակում թողնել, որ ավականին կարողանա օրենքով իրեն վերապահված լիազորությունը իրականացնի, իրենց հրավիրած նիստը կայացավ, նիստը կայացել է պատասխանատու կերպով, հայտարարում եմ բոլոր իրավական կարգավորումներին համահունչ, տեղի ունեցել համայնքի ղեկավարին անվստահություն հայտնելու պրոցես, Ալավերդիում ընտրվել է նոր համայնքապետ, բոլոր այն կարգերով, կանոններով, օրենքներով, որոնք գրված են և քվեարկած են այս դահլիճի այժմյան կամ նախկին գործընկերների կողմից։ Շնորհակալություն։ Արձագանք ունեք, պարոն Մկրտչյան։ Շնորհակալ եմ պատասխանի համար և ևս երկու կարճ դիտարկում։ Խմբակցությունը երկու ընտրություն ուներ, բազմաթիվ զանգեր էին ստացվում և մեզ ընտրած մի շարք քաղաքացիներ, համախոհներ, ցանկություն ունեին գալու իաջակցություն խմբակցության հանրահավաք անցկացնելու համայնքապետարանի առջևում, և մեր խնդրանքն ու որդորն է եղել չաներ նման բան, քաջ գիտակցելով, որ երկու խմբերի մեջ կարող է տեղի ունենալ բախում, լուրջ բախում, որը կարող է լուրջ հետևանքների բերել, և մենք գնացել ենք իրավական ճանապարհով, գրություն ենք ուղարկել ոստիկանությանը և խնդրել ենք ապահովել ավականու անդամների իրավունքների անխոչընդոտ իրացումը,
Եվ վերջինը, ես ուզում եմ հիշեցնել, որ 2022 թվականի սեպտեմբերի 25-ին ընտրությունների արդյունքներով մանդատները բաշխվել են հետևյալ կերպ. 13 մանդատ ստացել էր քաղաքացիական պայմանագիրը, 13 ապրելու երկիրը և 1 մանդատ բոնուսային կարգով, 340 ձայն և 2.01% ձայն ստացած Հայազգային կոնգրեսը, և հոկտեմբերի 12-ին դաշինք կազմեցին այդ երկու ուժերը, և հոկտեմբերի 12-ին Ալավերդու համայնքապետարանում շատ հանգիստ պայմաններում տեղի ունեցավ քվեարկություն, ընտրվեց համայնքի ղեկավար, այնուհետև ավարտվեց, տեղի ունեցավ երթմնակալության արարողությունը և ժողովրդավարության մասին շապիկ պատրելու փոխարեն, մեր խմբակցությունը բնականաբար ապահովեց անխոչընդոտ ընթացքը, որպեսզի համայնքի ղեկավարը ընտրվի քվեարկության միջոցով։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, ես ընդամենը հետևյալն ավելացնեմ, ինչպես մի քիչ առաջ Վանաձորի մասին էի խոսում, ընդհանրապես հատկապես ինձ շատ հետաքրքրում է, որ մեր 71 համայնքներից որևէ մեկը առանց կառավարել չմնա։ Այսինքն համայնքը ունենա ղեկավար կամ ընտրված կամ ժամանակավոր, և այդ համայնքի աշխատանքները բնականոն գնան։ Հաշվի առնելով, որ վերջին ամիսներում Ալավերդիում ստեղծված իրավիճակ այնպիսին էր, որ համայնքը բնականոն կյանքով չէր ապրում, համայնքի ղեկավարը չուներ ավականու համապատասխան թվով ձայներ, որպեսզի ավականու նիստեր գումարեր։ Այսինքն համայնքում մի շարք աշխատանքներ պլանավորածից կամ հետ են ընկել կամ ընթացք չունեին, ուստի ես որպես տարածքային կառավարման նախարար ուրախ եմ, որ երեկ գտնվեց այդ լուծումը, որ համայնքը իրավական առումով կարգավորվեց, համայնքն ունի համայնքապետ, որի աշխատանքը արդեն կլինի համայնքի բնականոն կյանքը ապահովելը։ Ես նաև ավելի մեծ առումով որ թվարկեմ, բոլոր այն համայնքներում, երբ մենք նման խնդիր ենք ունենում, խնդիրը միայն համայնքին չի առաշում։ Պետական ցանկացած ծրագիր, ցանկացած մասշտաբի վերջի վերջով ազդում է համայնք, համայնքի ղեկավարից շինթույլտվություն, ավականու որոշում և այլն։ Այսինքն, երբեմն, երբ որ համայնքում կառավարումը նորմալ չի, ոչ միայն տվյալ համայնքի փոքր ծրագրերն են տուժում, այլ տվյալ տարածքում այլ պետական մեծ ծրագրեր, այնպես որ ուրախալի է, որ Ալավերդին այդ չկառավարվող փուլից թևակոխում է կառավարման փուլ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Զենֆիրա Միրզոյան։ Ինձ են դիմել